Լոռու մարզի գողես համայնքն ունի 400 բնակիչ եւ 120 տնտեսություն։ Այստեղի տարբերություն մյուս համայնքների դրական տեղաշարժ կա, սակայն խնդիրներ էլի գտնվեցին։ Համայնքի հողերի մասնակի ոռոգումից խուսափելու եւ բերքատվության աջապահովելու համար կա ոռոգման ցանցի ընդլայնման անհրաժեշտություն։ Համայնքապետի խոսքով հողերը բերի են, բերքատվությունը լավ, իսկ ահավորոգումը գյուղացուն ամեն տարի խնդրի առաջ է կանգնեցնում։ 15-ից 20 միլիոն դրամը բավարար է գյուղացու գլխավոր խնդրին լուծում տալու համար։ Սոցիալական խնդիրները լուծելու համար ոչ թե օգնության կարիք ունենք խիստ, այլ ոռոգման ցանցի ավելացման։ Հիմնականը, եթե հնարավոր լինի, ջրի գրաֆիկը մի քիչ ավելի շատ, որը որ կալինա այս միջև մեր մոտ քիչ հավանականա, երբ պետք է նոյեմբերյան ջուր ուզի, որ մենք անընդհատ հետ կծից օգտվենք։ Համայնքում կա 3 հակակարգտային կայան, սակայն բնության անակնկալներից խուսափելու համար անհրաժեշտ է ևս 2-ը։ Համայնքի ղեկավարը նշում է, որ 10 միլիոն դրամը բավարար կլինի հակակարգտային կայանների թիվն ավելացնելու համար։ Կողեսում չկա նախակրթարան, պատճառը երեխաների քիչ քանակն է։ Անի Հարությունյան, Մոլորակ։